Բնակավայրերի հարևանությամբ գտնվող ջրանցքների մեծ մասը վերածվել է աղբատարների եւ առնետների բնակատեղի։ Տակառներ, չգիտեմ, դիվան, սառնարան, ինչ ասեմ, մեջից հանում են։ Կեղտոտի ցանցեր կա տեղադրված։ Կար։ Ստիված որոշ հատվածներ հանել են կոնե քաղաքի հատվածում, որ հեղեղի վտանգ չլինի։ Հայաստանի տարածքում գործող 3 ջրանցքների մեծ մասը հոսում է Երևանի կենտրոնական հատվածներով, հենց բնակելի շենքերի հարևանությամբ։ Այս պարագայում էլ ցավոք շատ են ջրանցքներ մարդկանց ընկնելու դեպքերը։ Ընկնում են, հա, խմած մարդիկ էլ, տարիքով մարդիկ էլ։ Ընկանա պատան պարտադիր չէ ինձ երեխեք հանգնելն։ Եղել են դեպքեր, որ մարդիկ ընկել են, բայց փրկել են ժողովստեղի բնակիչները։ Այդ կանալի վրա ինչ որ մի ցանց, մի բան, ինչ որ մի բան պետք է գցել։ Եթե փակենք ենթադրենք պանելներով, կստացվի թունել, թունելի սպասարկման համար լրի ուրիշ պայմաններ են պետք։ Եթե ցանկապատում եք, ինչի՞ չէ, մեր սիրելի ժողովուրդը ցանկապատներն են քանդում, օգում, տանում։ Ջրանցքների մոտ զգուշացնող ցուցանակների տեղադրումը պատկան մարմինները եւս համարում են անօգուտ։ Ցուցանակի վրա ինչ գրել, ջուրը մի մտեք։ Դավատացեք, գետնգնողը երբեք ցուցանակը չի կարդում։